Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասրված ծրագիրն է։ Հայերի ցեղասպանության պատմությունը, ինտերակտիվ ձևաչափավը, լրացված ճշմարտություն, վտանգավոր խաղեր, պոլսահայ մամուլի խնդիրներն ու լուծումներն, Քեսափաշենները, Կիլիկիա կենթանի հիշողություն, Սարիղամիշը հայ զինվորներին աշկելավը, Քարահան թեփը, նեոլիթյան բնակավայր Արևմտյան Հայաստանում, Պերսեիդները Վանալճի երկնքում, Արցախը ոչնչացվող հուշարձանները պատկերագրքում։ Ամերիկայի USC Shoah Foundation-ը Ուրան Witness կրթական հարթակում ներկայացրել է հայոց փորձառությանը նվիրված առաջին ինտերակտիվ կենսագրությունը պատմաբան դոկտոր Խաչիկ Մուրադյանի մասնակցությունով։ Նախագիծը իրականացվել է Keep the Promise Genocide Against Armenians Education ծրագրի շրջանակում։ Ինտերակտիվ ձևաչափը օգտատերին թույլ է տամ հարցեր ուղղել ու ստանալ պատասխաններ նախապես ձայնագրված տեսանյութերի միջոցով։ Դոկտոր Մուրադյանը անդրադառնում է հայերի ցեղասպանության հիմնական թեմաներին ու իրան անձնական հիշողություններին։ Ռեսուրսը հասանելի է դասատվոց ուսանողներին ու հանրությանը սաղ աշխարհում իրականացվել է USC Dornsive հայկական հետազոտությունների ինստիտուտի հետ համագործակցությունով։ Նոյան Տապան ռուսալեզու թերթին տված հարցազրույցումը հասարակական գործիչ, կամավորական ու բարերար Արկադի Թոմասովը ներկայացնում Արևմտյան Հայաստանում առկա մի իրականություն վերը Էրկանտայինե փորձարարվել թաքցնել։ Ուրան վկայությունները վերաբերում են Թուրքիայի վերահսկողության տակին գտնվող պատմական հայկական վաղերին, որտեղ վերադարձ հիմնադրամի միջոցով իրականացվել մշակութային ու հասարակական նախաձեռնություն է։ Թոմասովը ռազմահատուկ ուշադրություն է հրավիրում իսլամացված, սակայն ինքնությունը չկուրծրած հայերին Իրան վերվախի պայմաններում շարունակում պահպանել իրանց ազգային հիշողությունը։ Լքված եկեղեցիների կողքին հնչող խոստովանությունները հային խոզական դրվագից վեր են ու վկայում են բռնի լռության քաղաքականության մասին։ Ինքը փաստում է վեր Արևմտյան Հայաստանը լիովին զինվորականացված գոտի աշտեղ ցանկացած հայկական գործունեություն ենթարկվում է հալածանքի։ Մուշում ստեղծված հայ համայնքը վերագոյատևալ ընդամենը մի քանի տարի կապվել է հենց Հենդարդան վեր հրաժարվել է ծառայել գաղափարական նպատակների։ Հիշեցնելով Հրանտ Զինքի սպանությունը ու հայ մտավորականների հետապնդումները, Թոմասովը ընդգծում է վեր Թուրքիայում հայ իները շարունակում է քաղաքական վտանգ ներկայացնել։ Ուրան նշելով Թուրքիան փոխվել չի, փոխվել մենակ մեթոդներն ու արտաքին ձևերը, իսկ իրողությունների ֆոնին հրապարակումը շեշտում է ազգային համախմբման անհրաժեշտությունը սեփական քաղաքական ու իրավական կենտրոնի շուրջ։ Այդպիսի կառույցան ներկայացվում Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարություն նախագահ Արմենակ Աբրահամյանի գլխավորությամբ վերուրան գործունեությունը կառուցվում է պատմական իրավունքի ցեղասպանության հետևանքների հաղթահարման ու հավաքական ինքնիշխանության սկզբունքների վրա։ Հոդվածը կոչ է անում հրաժարվել օտար ուժերի թելադրանքներից ու ձևակերպել համազգային կամք հիմնված սեփական պետական իրավական սուբյեկտության երան։ Պոլիսելալա հայ մամուլի կարևոր կենտրոնը շտեղ 1832-ին լույս է տեսել առաջին հայերեն պարբերականը։ Սոր Պոլսահայ մամուլը կանգնած է լուրջ խնդիրների ռճի, արտագաղթ, ընթերցողների նվազումը, լեզվի նահանջական շարունակում է գոյատևել։ Դոկտոր Սարգիս Ատամի խոսքով հայ մամուլը ազգային ինքնության պահպանման առանցքային գործոն է։ Հայ շենը դարեր շարունակ իրել է հայ ինքնության ու մշակույթի պահպանման հիմքը, բայց ցեղասպանությունը յետը լայնորեն տուսյամնացալ մեր իրականությունն։ Սոր սակավաթիվ հայկական շեններ, Քեսապը, Այնճարը ու մի քանիսը Սիրիայում շարունակում պահպանել լեզուն, ավանդույթներն ու վղին կապված կյանքը։ Բայց ժամանակակից քաղաքակրթության ազդեցությունը վտանգում է նաև այս համայնքների դարավոր ինքնությունը։ Թորք պատմաբան Թաներ Ակչամը անդրադարձել է Սարիղամիշ ճակատամարտի ներկայացնելով Օսմանյան բանակում ծառայած հայ զինվորներ Նազարեթ Դեմիրճյանի ու Հովսեփ Սեյիսյանի նամակները ներառված Դոնաբեդյանի տառապողների սայսե ժողովածույում։ Նամակներն պատմում պատերազմի գերության ու մարդկային տառապանքի մասին, նշան տալով Սարիղամիշը տարբեր ազգերի ու հավատքների ընդհանուր ողբերգություն այլել։ Դրանք հիշեցնում վեր պատմական հիշատակը պիտի հիմնված լիներ բոլոր զոհերի հավասար արժանապատվության երան։ Վերջերս կատարված պեղումների արդյունքում Քարահան թեփեն բացահայտվել է որպես նեոլիթի ժամանակաշրջանի բնակավայր Արևմտյան Հայաստանի տարածքում։ Վղեն տակին թաղված 30-ից ավելի խրամատաձև, մեղվի, վանկաձև դասավորված կացարանները վկայում են համակարգված պլանավորման մասին։ Կացարաններում հայտնաբերվան օջախներ, պահեստավորման նիշեր ու սեղանաշարքեր բնակիչների առօրյա կյանքն արտադրության սովորույթներն ցուցադրել է։ Պեղումների նշան ցնտանվեր Քարահան թեփեն հասարակական ու բնակելի տարածքների համադրությունով նախահասարակական կյանքի օրինակ է ամրապնդելով Արևմտյան Հայաստանը նեոլիթի ժառանգության պատկերացումը։ Արևմտյան Հայաստանում Բիթլիսավան լճի մոտ ծովախեցերում 4 օր շարունակ Երևան է եկալ Պերսեիդների մետեորային հոսքը։ Դոկտոր Ջիհան Օնենը Բիթլիս համալսարանի բժշկական ֆակուլտետի դասախոսը չնայած ուժեղ ցրտին ֆիքսալա տպավորիչ լուսանկարներն Էմրութա կալդերայի լանջերին ու լճի մոտ անկյուններում։ Մենք ուշադիր հետևում ենք երևույթին դեկտեմբերի 14-ից, ասալ դոկտոր Օնենը։ Պիկը հսալա 14-ին վեր երկնքում աստղերի ու մետեորների փայլը հանդիպալ է երկրային գեղեցկությանը, ստեղծելով անմոռանալի պատկերներ լուսանկարչության սիրահարների հետի։
Արցախի ներկայացությունում կայացել է Արցախը վտանգված ժառանգություն մաս 2 եռալեզու պատկերագրքի շնորհանդեսը վերակազմվել է հայկական ճարտարապետությունը ուսումնասիրող հիմնադրամում։ Հունցը նշել է հիմնադրամի համատոնորեն պատմական հուշարձանների հետազոտող Ռաֆիկ Քորթոշյանը պատկերագրքի առաջին մասը լույս արել տասած 2023 թվականին ու ներառել իսալել 44 օրյա կռվից հետո Ադրբեջանի վերահսկողության տակին անցկացած Արցախահուշարձանները, երկրորդ մասը նվիրված է 2023 թվականի սեպտեմբերյան ետ օկուպացված տարածքներում գտնվող ու ներկայումս վտանգված պատմամշակութային հուշարձաններին։ Գիրքում գրված են նաև այն հուշարձանները վեր արդեն ոչնչացվալն, հունցնել ներկայացված է նախորդ տարիներին արձանագրված ավերածությունների օրինակները։ Ռաֆիկ Քորթոշյանը ասելով պատկերագիրքը փաստացի վկայական է Արցախի պատմամշակութային ժառանգության գոյության մասին նպատակոնը միջազգային հանրությանը ներկայացնել Բաքվի վերահսկողության տակին անցած տարածքների մշակութային արժեքների համակարգված ոչնչացումը։ Սիրելի հայրենակիցներ, այսօրվա տեսքան ենք պատրաստել, սպասիբա ուշադրության հետ, պնդկացիք։